Բարի երեկո, հանրայինի եթերում հրապարակումն է, այս թողարկման թեմաներին նախ համառոտ ծանոթացեք։ Հայոց ցեղասպանությունից 106 տարի անց նախորդ դարասկզբի ամենամեծ ողբերգության մասին պատմում են վերապրածների ժառանգները։ Ցեղասպանության միջազգային ճանաչումը եղել և մնում է մեր երկրի արտաքին քաղաքականության գերակայություններից մեկը, թեման տաղավարում։ 25 գյուղ տեխնիկա, 1000-ից ավելի տնկիներ Սյունիքի սահմանամերձ դարձած բնակավայրերին, միջգերատեսչական խումբն ուղիղ կապի մեջ է բնակիչների հետ։ Դայակ պետության աջակցությամբ վիզարձակուրդից աշխատանքի վերադարձող ընտանիքում երեխային խնամողի աշխատավարձի կեսը կառավարությունը կտա։ Եվ ընտրիր հայկականը, Մուրադ Սար ընկերությունը պետությունից ստացած հարկային արտոնության շնորհիվ նոր արտադրամաս է հիմնել, մեծացրել աշխատատեղերի թիվը։ Այսօր հայոց ցեղասպանության 106-րդ տարելիցն է։ Հիշատակի միջոցառումների շրջանակում բացվել է վերապրածների ընտանիքների հետքերով ցուցադրությունը։ Բացառիկ լուսանկարներից ու նմուշներից բացի նախորդ դարասկզբի ամենամեծ ոչրագործության մասին ցեղասպանության թանգարան ինստիտուտում պատմում են Օսմանյան յաթաղանից փրկվածների ժառանգները։ Իսկ Արցախում մշակութային ցեղասպանության եւ քաղաքակիրթ աշխարհի լրության մասին աղաղակում են Երևանի քաղաքապետարանի ճեմասրահում ներկայացված լուսանկարները, Շուշիում տպագրված գրքերը, ձեռագրերն ու գորգերը։ Երկու ցուցադրությունների գլխավոր ասելիքը մեկն է՝ դատապարտել մարդկության դեմ հանցագործությունը, դրա կրկնությունը բացառելու նպատակով։ Սա 30-ական թվականների նկար է։ Կոկինյայում Հունաստանում տատիկը, պապիկը, մայրս, մորաքույրս եւ քերիս։ Անահիտ Չիլինգարյանը 1915-ին Արևմտյան Հայաստանի Սիսից գաղթած Գյուկչյան ընտանիքի ժառանգներից մեկն է։ Մորական տատը Գոհարը գաղթել է 6 երեխաների հետ, հասել Ֆրանսիայի որբանոսներից մեկը, ապա Հունաստան։ Սա մինչև գաղթի ճանապարհն արված տատի ընտանեկան միակ լուսանկարն է, որ փորձել են վերականգնել։ Այս մեկն էլ տատի մոր Գոհարի բացառիկ լուսանկարն է, արդեն Երևանում ծորների հետ։ Չէին խոսում, իրենք չէին ասում, ես էլ չէի ուզում ճնշում գործադեմ։ Անահիտ Չիլինգարյանը հայոց ցեղասպանության թանգարանի այն աշխատակիցներից է, ում Գերդաստանի պատմությունն ընդգրկվել է ցուցադրության մեջ։ Մոտ 30 ընտանիքի պատմություն է ներկայացված հայոց ցեղասպանության թանգարանի ժամանակավոր ցուցադրության մեջ՝ միահյուսված մեկ ընդհանուր ողբերգությամբ։ Ներկայացվող պատմություններից որոշներում մեծ գերդաստաններից կարողացել են փրկվել միայն 1-2 հոգի եւ շարավիղն են դարձել իրենց բնաջնջված գերդաստանների։ Գրեթե բնաջնջված գերդաստանների աշխարհով մեկ սփռված ժառանգներն են այսօր պատմում իրենց ծնողներին, հարազատներին բաժին հասած դառը ճակատագրի մասին։ Արմեն Ասլանյանը Ամերիկայի Միացյալ Նահանգներից է եկել, 1915-ին Հաչնից գաղթած Ասլանյանների երկրորդ սերնդից է։ Օմսկա խումբեն մինակ մեծ բաբաս եւ մեծ մամաս վերաբերեցան։ Մույս խումբը, որ դեզոր գնաց գրեթե 25 հոգի էին, մեկը չվերաբերեցավ, ամենալ մահացան, ճշմարտաբար։ Ընտանեկան բացառիկ մասունքներից հեշտ չեն բաժանվել, բայց որոշել են ի պահ տալ թանգարանին, բնօրինակ իրեր, փաստաթղթեր, ձեռագրեր, լուսանկարներ։ Իսկ Երևանի մեկ այլ հասցեում վերջին աշխատանքներն են՝ վտանգված ժառանգություն ցուցադրությունից առաջ։ 1915-ի ցեղասպանությունից 106 տարի է անցել, սակայն թշնամու ձեռագիրը չի փոխվել։ Մշակութային ցեղասպանությունը շարունակվում է մինչև այսօր՝ Սուրբ Ղազանչեցոց, Կանաչ ժամ, Շուշիում թողած մի շարք թանգարաններ ու բազում հուշարձաններ, որ արդեն ավերվել են մասամբ կամ նույնիսկ ամբողջությամբ հողին հավասարեցվել։ Այն ինչ որ առաջ կատարվում էր Օսմանյան կայսրությունում, կատարվել է նաև հիմա։ Մենք ունենք ժառանգություն, որ անցել է ադրբեջանա-թուրքական զինված ուժերի հսկողության տակ, եւ այնտեղ արդեն ունենք հաղորդումներ այն մասին, որ որոշ մշակութային արժեքներ կամ մասամբ վնասվել են, կամ ամբողջովին վերացել են։ Վահե Գաբրելյանն Արցախի հուշարձաններն իր օբյեկտիվով ֆիքսել է դեռ տարիներ առաջ։ Մոտ 120 լուսանկար ցուցադրության հեղինակն գրկել է ոչ միայն իր, այլև հուշարձանագետ Սամվել Կարապետյանի, Հայաստանի ու Արցախի գործընկերների որսած ակնթարթները։ Այստեղ է Մայրաթորի արխիվից հասած 1957-ի հայրապետական այցի ֆոտոխրոնիկան, որտեղ թեև ավերված է Ղազանչեցոց տաճարը, բայց ազատության մեջ։ Հնի կողքին նոր ողբերգությունն է՝ քաղաքակիրթ աշխարհի լռության ներքո։ Սա Կանաչ ժամ կամ Հովանես Մկրտիչ եկեղեցին է, որ ավիրված է։ Սա այս գմբետներն են, որ այստեղ պակաս են։ Տեսեք, այս նկարում արդեն չկան։
Սա Արցախի մշակութային ժառանգության ոչ ամբողջական, սակայն մի զգալի հատվածն է։ Վահե Գաբրելյանը ցավով նշում է, որ Թշնամու տիրապետության տակ մնացած Շուշիի մի շարք թանգարաններ այսօր թալանված ու ոչնչացված են։ Հայտնի չէ, թե մեր ճարտարապետական գոհարներից որը ինչ վիճակում է։ Ադրբեջանը խոչընդոտում է միջազգային փորձագիտական խմբերի այցը այդ տարածքներ։ Բանկասարի եկեղեցին է, այնտեղ տեսնում ենք Տիգանակերտի վերևումներից մի քիչ վերև 3 տեղեկություն կար, որ արմենիական լուսանկարներ կային, որ այստեղ ինչ-որ ցաներ տեխնիկային վերել եւ ինչ-որ բան են անելու։ Հայաստանի արտաքին գործերի նախարարության նախաձեռնությամբ բացված վտանգված ժառանգություն Արցախ ցուցահանդեսը Երևանի քաղաքապետարանի ճեմասրահում կբացվի ապրիլի 25-ին եւ կտևի մինչեւ մայիսի 2-ը։ Թեման շարունակենք, այժմ մեր տաղավարում է արտաքին գործերի նախարարության սահմանակից երկրների վարչության պետ Արսեն Ավակյանը։ Բարև ձեզ, պարոն Ավակյան, շնորհակալ եմ, որ ընդունեցիք մեր հրավերը։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Պարոն Ավակյան, հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը մշտապես եղել է մեր երկրի արտաքին քաղաքականության գերակայություններից մեկը։ Այսօր ինչ քայլեր են արվում այդ ուղղությամբ։ Հայաստանը ակտիվ ջանքեր է գործադրում տարբեր երկրներում, տարբեր մակարդակներում, որպեսզի հասնի հայոց ցեղասպանության ճանաչմանը, դա դիտարկելով նաև համամարտկային մեսաժը, քանի որ հայտնի է, որ ցեղասպանությանը չճանաչելը, չդատապարտելը բերում է այդ հանցագործության կրկնությանը։ Եվ հայոց ցեղասպանության հետ կապված շատ իրավացի նշում են, որ նույն Հիտլերը Հոլոկոստից առաջ այդ հայտնի իր բարերն էր արտահանել, թե ով է հիմա հիշում հայերին։ Այդ իսկ պատճառով ցեղասպանության միջազգային ճանաչումը դա այն կարևոր ուղղություններից էր, որ միշտ եղել է մեր արտաքին քաղաքականության օրակարգում եւ շարունակում է մնալ մեր օրակարգում։ Պարոն Ավակյան, Թուրքիան մշտապես պաշտոնապես առաջ է տարել այն գիծը, որ պետք է այս հարցը քննարկվի ոչ թե խորհրդարաններում, այլ ստեղծվի մասնագիտական պատմաբանների ինչ-որ միջազգային մի խումբ, բացվեն արխիվները եւ այդ հարցով պետք է զբաղվեն միմիայն պատմաբանները։ Որն է մեր դիրքորոշումը այս հարցում։ Դեռևս Ֆրանսիայի նախագահ Կլեմանսոն ասում էր, եթե ինչ-որ մի խնդիր ուզում եք օրակարգից հանեք, ստեղծեք հանձնաժողով եւ փոխանցեք այդ խնդիրը այդ հանձնաժողովի քննարկմանը։ Եվ դրանով հարցը կփակվի։ 2005 թվականին, երբ որ Թուրքիայի խորհրդարանը ընդունեց այդ որոշումը, խնդիրը կանգնել նրան, որ Թուրքիան նոր ռազմավարությունը, որ որդեգրել էր, հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը հանել քաղաքական դաշտից, փոխանցել պատմաբանների հանձնաժողովին, բացել արխիվները, այսպես ասած, կոչ բացել արխիվներին, ուսումնասիրություն կատարել, որը պարզա ինչին է ուղված, այսինքն ընդհանրապես այդ խնդիրը մոռացության տալ։ Սակայն ես ասեմ, որ նույնիսկ այդ ժամանակ շատերը քննադատեցին եւ նույն թուրք պատմաբաններից մի քանիսը հարցազրույցներ տվեցին, որոնցից մեկը երիտուրքական կուսակցության պատմության եւ կառավարման շրջանի լավագույն մասնագետներից մեկը Շուկրի Անեոլուն ասել էր, որ այնքան ճիշտ չի խնդիրը թողնել պատմաբաններին, որովհետեւ ի վերջո այդ իրադարձությունը ցեղասպանություն է, թե ոչ, դա որոշումը կայացնում են ոչ թե պատմաբանները, այլ քաղաքական գործիչները։ Դուք որպես պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր բացառիկ հնարավորություն եք ունեցել ժամանակին աշխատել Օսմանյան կայսրության ժամանակաշրջանի արխիվային նյութերի հետ։ Ինչ նմուշների հետ եք աշխատել, որոշները նաև այստեղ եք վերել, ինչ են սրանք փոխանցում մեզ եւ ինչքանով կարող են օգնել միջազգային ճանաչման հարցում։ Հնարավորություն եմ ունեցել պաշտոնավորել 2 ժամանակաշրջան Ստամբուլում, որպես Հայաստանի մշտական ներկայացուցիչ Սերբիայի տնտեսական համագործակցության կազմակերպությունում։ Առաջին շրջանում Օսմանյան արխիվները գտնվում էին Սուլտան Ահմեդ համասում, ընթերցասրահը ավելի փոքր էր այն ժամանակ, տալիս էին այդպիսի մի բեջ, որ կմցնում եք որպես հետազոտող, թույլտվություն էին տալիս արխիվում աշխատելու։ Հիմա արդեն մեծ տարածք է Քաղաթանեում, որտեղ Օսմանյան արխիվներն են գտնվում։ Մի երկու կարևոր առանձնատկություն նշեմ։ Օսմանյան արխիվները 70%-ով է իրանց հենց բնդվում, 70%-ով է փաստաթղթերը թվայնացված։ Ինչ վերաբերվում է հատուկ կազմակերպության արխիվին կամ հատուկ կազմակերպությանը վերաբերող փաստաթղթերը, դա գտնվում են Անկարայում։ Անկարայում ընդ որում գլխավոր շտաբի արխիվում։ Գլխավոր շտաբի արխիվում աշխատելուց ձեզ չեն տալիս կատալոգ, որ դուք իմանաք ինչ փաստաթուղթ գոյություն ունի։ Դուք տալիս եք թեման, իրանք են ընտրում եւ տալիս են փաստաթղթերը։ Այսինքն դուք չգիտեք ռեալ ինչ փաստաթղթեր կա այդ արխիվում։ Եվ բացի դրանից գոյություն ունի մի փաստել, որ Օսմանյան արխիվները ժամանակին բավականի մաքրման աշխատանքներ են կատարել։ Այսինքն շատ փաստաթղթեր հանվել են, ոչնչացվել են կամ տեղափոխվել են այլ տեղեր, ինչ ժողովական քաղաքականության շրջանակներում։ Այո, ժողովական քաղաքականության շրջանակներում։ Բացի դրանից նույնիսկ կարող եք Օսմանյան արխիվում, երբ որ վերցնում եք այդ կատալոգը, օրինակ, հետաքրքիր ձեզ փաստ ասեմ, Վանի նահանգապետություն ուղարկած գաղտնագրերը։ Այնտեղ դուք տեսնում եք, որ գաղտնագրերը 4228 բանա, դրանից հետո մեծ պրոբելա, այսինքն բաց է գալիս, եւ արդեն մյուս համարը 5000 քանիսը։ Այսինքն այդ ընթացքում եղած
հերագրերը բան ինչի մասին է եղել, գաղտնագրերը ինչի մասին է եղել, այնտեղ չկա։ Երբ որ դիմում եք, իրանք ասում են, որ շատ նյութեր դեռևս թվայնացված չի։ Հասկանալի է։ Այստեղ մեկ բնօրինակ եմ տեսնում, սա ինչ փաստաթուղթ է։ Ինքը Վանի նահանգապետը Հյուսեյնը գրում է 1919 թվականի փաստաթուղթ է եւ ինքը դիմում է իշխանություններին եւ ասում է, որ Վանում ներկայադրությամբ Վանում եւ շրջակա գյուղերում գտնվում է 500 հոգի հայ։ Ես առաջարկում եմ իրանց տեղափոխել կղզիներից մեկը։ Եթե 24 ժամվա ընթացքում ինձ հրանք չտաք, ես կհամարեմ, որ դա հրանգ է եւ կիրականացնեմ դա։ Այսինքն փաստացիորեն սա քողարկված ոչնչացման փաստաթուղթ է եւ ասեմ շատ փաստաթղթեր որ կա այդ շրջանում։ Նրանք ոչ թե ուղակի հրանգ է տրվում ոչնչացնել հայերին սպանել, այլ քողարկված ձևով։ Այս փաստաթղթերը ինչ որ ձև կարող են մեզ օգնել միջազգային ճանաչման ճանապարհին։ Պատմական ուսումնասիրությունները նրանք նպաստում են։ Այսինքն ինչքան այս հարցը ուսումնասիրվի, դա նպաստում է միջազգային ճանաչման, այսինքն ոչ միայն ոչ թե ուղղակի, այլ պարզապես տարբեր երկրների հասարակությունը ծանոթացնելու իրականության հետ։ Սակայն ուղղակիորեն միջազգային ճանաչման գործընթացը ինքը ավելի շատ քաղաքական գործընթաց է։ Հայոց ցեղասպանության անժխտելու փաստը հայտնի է, եւ տարբեր երկրներ, որ չեն ընդունում ցեղասպանություն, չեն ճանաչում հայոց ցեղասպանությունը, չեն ճանաչում ոչ թե ելնելով պատմական իրականությունից, որ կասկածի տակ են լինում, որ դա տեղի ա ունեցել, այլ պարզապես ելնելով քաղաքական իրավիճակից Թուրքիայի հետ իրանց հարաբերությունների։ Շնորհակալություն հարցազրույցի համար։ Ես եմ շատ շնորհակալ։ Այլ թեմաների մասին զարգանալ միմյանց օգնելով։ Այս ուղենիշով կառավարությունը սկսել է ծրագրեր իրականացնել Սյունիքի սահմանամերձ դարձած բնակավայրերում։ Կաղնուտի և նոր հանդի բնակիչները 25 գյուղտեխնիկա, 1000-ից ավելի տնկիներ են ստացել այգիներ հիմնելու ու անմշակ դարձած հողատարածքները նվազագույնի հասցնելու համար։ Վարչապետի հանձնարարականով ձևավորված միջգերատեսչական խումբը ուղիղ կապի մեջ է բնակիչների հետ։ Այս ու սպասվելիք բոլոր ծրագրերը կյանքի են կոչում միայն համատեղ քննարկումներից հետո։ Ծանր տեխնիկան մեծ բեռնատարից թեթև սրտով են իջեցնում։ Գյուղտեխնիկան Սյունիքի սահմանամերձ դարձած փոքրիկ կաղնուտ բնակավայր մեծ նպատակով է հասել։ Այստեղ պարապ անմշակ հողատարածք չպետք է մնա։ Հիմա բայց քիչ եմ մշակում, որ ես տեխնիկան եկավ, շուտ գալու են ամեն մարտի այգի մշակելու։ Գյուղը հիմա մոտ 50 մշտական բնակիչ ունի, հիմնականում ավակ սերնդից։ Բերք ու բարիք ստեղծելու ցանկություն միշտ է եղել, բահով գործանելու ուժներ պակասել։ Կառավարության կողմից է իրականացվում, ինչպես նաև համագործակցում ենք աջակցություն Հայաստանի նախաձեռնության հետ, և նպատակը առանձին տնտեսություններին ուժեղացնելն է։ Կուժեղանան իրար օգնելով 13 մոտոբլոկները գյուղի 13 ընտանիքի համար է, որոնք տեխնիկայից գլուխ են հանում։ Պայման էլ կա, երբ պետք է, պարտադիր ու անվճար օգնեն դրացուն, միայնակ կանանց տատիկ պապիկներին։ Փոքր գյուղը բոլորը մեկը-մեկի բարեկամ, ընկեր, ծանոթ։ Պայմանավորվածությունը պայմանագրով են հաստատում։ Առաջիկա 3 տարում գյուղ տեխնիկան գյուղից չպետք է դուրս գա, վաճառել արգելվում է։ 3 տարի անց արդեն դառնում են սեփականություն, տնորինվում ըստ հայեցողության։ Ծրագիրը մշակել իրականացվում է վարչապետի որոշմամբ ձևավորված Սյունիքի միջգերատեսչական աշխատանքային խումբը։ Մտքեր, գաղափարներ շատ ունեն, դրանք ամբողջացնում են գյուղացիների հետ քննարկումներից հետո։ Կաղնուտից բացի ևս 12 մոտոբլոկ անհրաժեշտ կցա սարքերով ներքին հանդեցիների համար է։ Շատ կարևոր էր, որ սա չընկալվի որպես օգնություն ինչ-որ, սա պիտի ընկալվեր որպես աջակցություն դեպի զարգացում տանող։ Գյուղացիների առաջարկով ու պահանջով նաև տնկիներ են բերվել։ 13, 14, 15. Խնձորի ընկույզի ու արքայանարնջի այգիները կընդլայնվեն։ Այստեղ նույնիսկ կիվի է աճում, այգեգործության համար կլիման նպաստավոր է։ Ցանկացած մի տանց, խնձոր, նուր, թուզ, մեղրի համեմա տեղած։ Ներքին հանդը սահմանին ամենամոտ բնակավայրերից է։ Մարդկանց առօրյան փոխվել է, ամփոփոխը հայերենի գյուղում մնալու արարելու կամքն է։ Ամենատանգության հետ կապված Պաշտպանության նախարարությունն էլ ազգային անվտանգության զորքերն էլ տեղում են, հսկում են ու ոչ մի խնդիր առ այսօր չի առաջացել հանդիպ։ Ռոմանի Նորատունկ այգին ադրբեջանական դիրքերից հիմա 200 մետր է հեռու։ Մատղաշնկուզենիների արմատները հատ-հատ պնդացնում է իր հողին պինդ կանգնելու, գյուղը շենացնելու վճիռը մտքում։
դայակ պետության աջակցությամբ։ Երեխայի խնամքի հարցակուրտում գտնվող ծնողները ժամանակից շուտ աշխատանքի վերադառնալիս կարող են օգտվել ծրագրից եւ կիսել նախադպրոցական հաստատության վճարը կամ դայակի աշխատավարձը։ Այս տարի պետության հաշվին փոքրիկի խնամքը կազմակերպելու հնարավորություն է ստացել արդեն 175 քաղաքացի։ Նրանցից մեկի Կարապետյանների ընտանիք է այցելել Արմենուի Մինասյան։ Փոքրիկ Միքայելն արդեն գիտի ու սպասում է կեսօրվա զբոսանքին ու խաղին մայրիկն անպայման կհասնի։ Բարի, արի։ Այսօր ճիշտ օրն է այգումիա կակաչը քաղել նվիրել մայրիկին։ Ոայ, օբրես իմ տղա մարդ։ Նույնն զինվորական է պաշտպանության նախարարության աշխատակից, առաջնակի խնամքի Եռամիա արսակուրտից գրեթե 1.5 տարի վաղ է գործի դուրս եկել։ Արդեն երկու շաբաթ է ինչ վերազգեստավորվել ու աշխատում է Միքայելին խնամում է դայակը։ Երեխաս դեռ փոքրիկ է, ես շատ էի անհանգստանում, մտածում էի լավ դայակը, բա որ սա այնպես չանի, ոնց որ ես եմ անում, բա որ չուտացնի այնպես, ինչպես ես եմ ուտացնում, սակայն ամեն ինչ անցավ շատ հարթ։ Ընդամենը կես ամիս առաջ անծանոթ Լիանան հիմա արդեն տան անդամի պես է, առաջին օրերն էին դժվար, հաղթահարեցին։ Յուրաքանչյուր երեխայի հետ հեշտ լեզու գտնելու համար պետք է բռնես երեխայի տամարը։ Այսպես ասեմ, Միքայելի հետ հեշտ է։ Երիտասարդ ընտանիքն ապրում է վարձով, դայակին վճարելն էլ լրացուցիչ ծախսեր, ինչը թեթևացրին դայակ պետության աջակցությամբ ծրագրով։ Փոքրիկին խնամող, սակայն աշխատող մայրիկի համար այս ծրագիրը ուղղակի փրկություն է, քանի որ պետությունը կարողանում է օգնել փոքրիկ երեխա ունեցող մայրիկներին, հիմա կարողանում եմ համատեղել եւ երեխայի խնամքը եւ ծառայությունը։ Դայակի ընտրության հարցում ծնողն ազատ է, միակ սահմանափակումը, որ փոքրիկին խնամողը նույն հասցեում հաշվառված չլինի։ Աջակցությունը տրամադրվում է մինչև երեխայի 2 տարին լրանալը։ Յուրաքանչյուր ամիս տրամադրում ենք դայակի հետ կնքած աշխատանքային պայմանագրի կամ ծառայությունների մատուցման պայմանագրի վարձատրության կեսը, բայց ոչ ավել, քան նվազագույն ամսական աշխատավարձի չափը, որը 68,000 դրամ է։ Ծրագրին հավակնողները դիմում են միասնական սոցիալական ծառայությունների տարածքային կենտրոններ, հաշվառվում, քանի որ մեկ քայլ շուտ գործի վերադառնալու ցանկություն ունեցող մայրիկներն ավելի շատ են, իսկ ծրագրի բյուջեն սեղմ գործում են առաջնահերթություններ, սկսած դիմորդի աշխատավարձի չափից մինչև նպաստառու կամ բազմազավակ լինելու հանգամանքը։ Չի բացառվում, որ պայմանները վերանայվեն։ Ներկայում նաև նախաձեռնվել է փոփոխություն իրականացնել դայակի ծրագրով, որով առաջարկում ենք, որ առաջնահերթությունները հանենք եւ չդիտարկենք առաջնահերթություններով, ինչը հնարավորություն կտա ավելի շատ թվով շահառուներ ընդգրկենք ծրագրում։ Առաջին պիլոտային տարում աջակցությունից օգտվել է 200 աշխատող մայրիկ, նախորդ տարի արդեն 600, թիվն ու տարեկան բյուջեն 448 միլիոն դրամ անփոփոխ են նաեւ այս տարի։ Ի դեպ, ծրագրով հնարավոր է նաեւ երեխայի խնամքը կազմակերպել նախադպրոցական վճարովի հաստատություններում։ Միքայելը կես ամսում բավականին ինքնուրույնացել է, աստիճաններն առանց օգնության է արդեն հաղթահարում, մի հարցում է անդրդվելիորեն համառ, կեսօրին իրեն մայրիկը պիտի քնեցնի, նույնն ելքը գտել է աշխատանքային ընդմիջման ժամը համատեղելով փոքրիկի հիմնավոր պահանջին։ Եվ վերջում արդեն ավանդաբար ընտրիր հայկականը, այս շաբաթ առաջարկում ենք ծանոթանալ դուռ պատուհանների պլաստիկե պրոֆիլներ արտադրող Մուրադ Սար ընկերությանը, որի օրական արտադրողականության ծավալը մոտ 15 տոննա է։ Կառավարությունից 2 անգամ մաքսատուրքի ազատման արտոնություն են ստացել, որի շնորհիվ կարողացել են նոր արտադրամաս հիմնել։ Հիմա սպառողին են հասցնում տեղական չժանգոտվող պողպատե խողովակներ։ Մուրացար ընկերությունը առաջին էր Հայաստանում, որը հիմք դրեց պոլիվինիլ քլորիդե պրոֆիլների արտադրություն դռների եւ պատուհանների համար։ Մենք ունենք ՊՎԿ պրոֆիլների արտադրություն, ունենք լամինացիայի արտադրություն, որտեղ այդ ՊՎԿ պրոֆիլներն են լամինացվում, ունենք ռեզինի արտադրություն, որտեղ արտադրվում են պրոֆիլների համար անհրաժեշտ ռետինե ժապավեններ։ Երբ որ ընկերությունը նախաձեռնեց արտադրությունը, դուր պատուհան արտադրողները հիմնականում ներմուծում էին այդ պրոֆիլները։ Տարիների ընթացքում կազմակերպությունը հասավ այն արդյունքների, որ կարողանում ենք տեղական շուկայում ամբողջությամբ այն ծավալները, որոնք որ պահանջում են, լրացնել։ Օրեկան արտադրողականության թողարկման ծավալը 15 տոննա եւ ավել է, որը կախված պահանջարկից հնարավոր է ընդլայնել։ Ունեցել ենք արտահանում Վրաստանում, Ռուսաստանում, Իրանում։ Հումքերը բացառապես ներկրվում են Ամերիկայի Միացյալ Նահանգներից եւ Կորեայից, իսկ բաղադրիչները եվրոպական են։ Տարեց տարի կատարվում է արտադրության արդիականացում, վերապրոֆիլավորում։
2020 և 2021 թվականների ընթացքում ընկերությունը կառավարության կողմից ստացավ մաքսատուրքի ազատման արտոնություն, որը նպաստեց, որ ընկերությունը կարողանա ներդնել նոր արտադրատեսակ՝ չանգոտվող խողովակների արտադրություն, որը հիմնականում օգտագործվում է սննդի արտադրության մեջ, օգտագործվում է կոնյակի և սպիրտի գինու արտադրության մեջ, ինչպես նաև կենցաղային այլ պարագաներում։ 2020 թվականին ստացել ենք մոտավորապես 86 միլիոնի մաքսատուրքի արտոնություն, 2021 թվականին ստացել ենք 378 միլիոնի արտոնություն։ Անցյալ տարի շատ բարդ իրավիճակ էր, սակայն ընկերությունը կարողացավ աճ ապահովել իր գործունեության մեջ, ինչպես նաև կառավարության օգնությամբ ստեղծեցինք նոր աշխատատեղեր։ Նախկինում ունեինք 40 աշխատատեղ, այսօր մոտավորապես 50 աշխատատեղ ունենք, և պետական բյուջե վճարեցինք ավելի շատ ուղղակի հարկեր, քան նախկինում էր։ Որպես հայկական արտադրող, մեզ համար շատ կարևոր է, որ Հայաստանի քաղաքացիները նախապատվություն տան այն արտադրատեսակներին, որոնք արտադրվում են Հայաստանում, որը կօգնի հզորացնել մեր տնտեսությունը և դուրս գալ ստեղծված բարդ իրավիճակից։ Դուք դիտում եք Հրապարակումը, հանրայինի եթերում կհանդիպենք հաջորդ շաբաթ, առողջ եղեք, ցտեսություն։